Ստեղ կրավատ հա, միշտ մեկը բողոքի կարիք ունի, այդ գրած ավերև ենչ որ նստացույց։ Սենց մոտավրապես, տիկի նեման անարդարության զոհ է, այս տիկի նեման չկա, կգա երևի։ Բայց ցուրտ է, չէ, այդ խեղճ մարդում ոնց են նեղացրել, որ այնտեղ Բաղրամյանը մնաց, այս աստիճանները ֆտիչնենք, այստեղ լավ այգի է, միշտ էլ լավն է եղել, ես ասեմ առաջ նույնիսկ ավելի լավն էր, ինչ-որ ճող, ծառեր կային, կարող է հին էին, պետք էր կտրել, չգիտեմ, բայց ստեղ ջրվեժ է, որը հիմա երկը չի աշխատում, ջուր է ստեղը լնելու, ամառը, կամուրջ է փոքր, թշակառուն է լինում, սենց դանդաղ հանգիստ կյանքը, ընդեղել ինչ-որ շենքեր են, ռուս հայկական բարեկամության, թե ոնց ինչ-որ տենց անուն ուներ։ Այն էլ ամերիկյան համասարաննա, ու Մարշալ Բաղրամյան փողոցը։ Այս մի շենքն էլ կարծեմ Պատուհաններ սարքող ֆիրմայը, անը չէ նշում, ստեղ էլ գրացա չմտնել, ով պետք է մտնի, պարշի,
Ոստեղից դուրս գանք ազգային ժողովի այգու կողքը փաստորեն։ Ենը ակադեմիանը։ Էս ակադեմիայի տանիքն է։ Ենը հետևը նայեք լրիվ նորակառույց թաղամասը։ Ենը լես կողմը։ Ես մեկը Դերենիկ Դեմիրճյանի անվան փողոցն է։ Դեպուտատները ստեղից են գնում մտնում։ Ես Վազովը աշկիս դեսպանատան աշխատողը։ Դենց տեսք ուներ։ Ես էլ արդեն դուրս եկանք Մարշալ Բաղրամյան։ Դե լավ մնաք, ստեսնձ ես։